Կուսակցական հավաքման նիստն է։ Օրակարգային հարցերը նախապես բաժանված են եղել, եթե որ պետք է չափած հարցեր առաջարկել կան, եթե չէ, խնդրում եմ հաստատել։ Դեմ, չունի։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի Տարվորի գյուղում գտնվող Ռիմա Հովսեփի Նկոյանին սեփականության իրավունքով պատկանող 04 091 041 4 00 12 կադաստրային ծածկույթի հողամասի նպատակային փոփոխության նշանակություն փոխելու մասի ռեկտոր Մխիթար Մալթոսյան։ Որը պետք է փոփոխվի ջրային հողերի այս արտիական փոփոխման և նոր ինտենսիվ այգիների հիմնման համար։ Հիմնականում ջրի ոռոգման համար քիչ արհեստական պոմպը կառուցելու համար և Հարցեր, խնդրում եմ հաստատել։ Դեմ, Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի Արտամետ գյուղում գտնվող Տիտան Սուրենի Ասոյանի սեփականության իրավունքով պատկանող հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին զեկուցող Մխիթար Մարտիրոսյան։ Տիտան Ասոյանը 3000 Արտամետ։ չափով բնակավայրի X հողատարածք ունի, որի վրա կառուցված է անգամ տնտեսություն, հողամասը միջօրեգիոնալ-տարածական պլանավորման քարտեզներով բնակավայրերի բնակելի կառուցապատմանը, հետևաբար մենք ոչ մի փոփոխություն չենք անում, այսինքն կատարվածը գերպլանով փոփոխված է, ընդամենը հաստատում ենք միջօրեգիոնալ տարածական, ըստ միջօրեգիոնալ տարածական պլանավորման քարտեզների 3000 քառակուսի մետր հողատարածքի մասին է խոսքը։ Հարցեր, խնդրում եմ հաստատել։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի ավագանու 22 թվականի ապրիլի 11-ին 32 որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին զեկուցող Մհեր Արտեմյան։ Հարգելի ավագանիներ, ուրեմն խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կազմը փոխվում է, մարդիկ կան հրաժարվել են կազմի մեջ աշխատելով, աշխատանքը հասարակական հիմունքներով է, դրա համար մենք նոր կազմ ենք հիմա հաստատելու, ես կարդամ հանձնաժողովի անդամների անունները, վերջում դուք ձեր Հանձնաժողովի նախագահ Մհեր Հարությունյան, հանձնաժողովի նախագահի տեղակալ Լուսինե Գասպարյան, գյուղապետարանում, համայնքապետարանի աշխատող և իրավաբան, հանձնաժողովի քարտուղար Հակոբ Մադոյան, անդամները Զոյա Հովսեփյան, Զոյան աշխատում է Մանուկներ հիմնադրամում որպես հոգեբան, Մարինե Խաչատրյան Մանուկներ հիմնադրամում է աշխատում, էլի որպես հոգեբան, սոցաշխատող հոգեբան։ Մերուժան Խաչատրյան աշխատում է ներքին գործերի ոստիկանության Բաղրամյանի բաժնի անչափահասների ավագ ոստիկան, ավագ տեսուչ, ուրիշ վեց հոգի հանձնաժողովի անդամներ։ Հարցեր։ Առաջարկում քվեարկենք։ Դեմ չունենք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի բյուջեի ցավոտ ֆրանսիական բրստամարտի հայկական ֆեդերացիային պայմանագրով նախատեսված դրամատան տրամադրելու մասին։ Ժողովրդյան ցավոտ ֆրանսիական բրստամարտի ֆեդերացիան մրցում է կազմակերպել, որը մեր համայնքից ունենք մասնակից Լեռնագոտ գյուղից։ Մի հոգի։ Գևորգն է։ Ալեք։ Հա, մեր մոտ։ Գևորգն էլ մրցավարն է։ Մասնակից էլ ա Գևորգ։ Մեր գյուղիսանն է, Բուղարյան մնացել է։ Գևորգ, Հովհաննես։ Չէ, հենց Գևորգն է մասնակցում։ Չէ, չէ, Սանի անունն էլ է Գևորգ։ Հա, մասնակցի անունն էլ է։ Հա, հա։ Հարցեր, խնդրում հաստատենք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի սեփականության իրավունքով պատկանող գույքն անհատույց օգտագործման իրավունքով տրամադրելու մասին։ Զրույցով Մուխթար Մարկոսյան։ Ուրեմն ժողովրդության գույքը դասակարելու մասին 2022 թվականին Բաղրամյան համայնքում 1 հեկտար համայնքում կառուցվեցին գանձատրերը, պետք է տրամադրեն Գազպրոմ Արմենիա Փակ հայտնաբերական ընկերությանը անհատույց օգտագործման իրավունքով, ինչպես նաև սպասարկման։ Բան Քարակերտ համայնքում կառուցվել է 374 գծամետր գազատար, Բաղրամյան համայնքում 1248 գծամետր գազատար Գազպրոմ Արմենիային անհատույց տրամադրելու մասին, որպեսզի սպասարկումը կատարեն իրենք։ Հարցեր։ Խնդրում աշխատենք։ Դեմ չունենք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի 20-ի 26 թվականների թվականի միջնաժամկետ ծախսերի ծրագրի հաստատելու մասին։ Զեկուցող Ալիկ Կարապետյան։ Ինչպես գիտեք, 25 թվականին արդեն միջնաժամկետ ծրագրերը հաստատվել են։ Հիմնականում հիմա հաստատված է ճանապարհների վերանորոգման ծրագիրը և Երվանդաշատ Կողբավան Բագարան գազատարի կառուցման ծրագիրը։ Այդ երկուսը արդեն մրցույթները վաղը և ամսի 7-ին կկայանան։ Դրանք այդ ծրագրերը հաստատվել են։ Եվ այնտեղ կա նաև 25 թվականի ոռոգման համակարգերի կառուցման և տանիքների վերանորոգման ծրագիր, առայժմ դրանց մասին Ինչ։ կառավարության որոշում չի եղել։ 26 թվականին նորից նույն համարյա նույն բնագավառներում ենք նախատեսել իրականացնել ծրագրեր, ճանապարհների վերանորոգում, ոռոգման համակարգերի վերանորոգում, կառուցում, գազատարը դեռ 25 և 26 թվի ծրագիր է, 2 տարում պետք է իրականացնենք, և Երվանդաշատ Կողբավան Բագարան գազատարը։ Ուրեմն և տանիքների վերանորոգման։ Հիմնականում այդ բնագավառները 3 տարիների ընթացքում ծրագրերը ուղղված են լինելու և ուղղությունների վրա։ Այդքան բան, դեռ ինչ-որ հարցեր կան։ Հարցեր։ Կարապետյան ջան, կոնկրետ մի հատ կարա՞ր ասեի, որ գյուղը, որ ինչքան ասֆալտ է, էլի, ժողովրդին իմանա, որ գյուղերը կա, ինչքան, ինչ ասֆալտ, ինչ փողոց, եթե հնարավոր է։ Գիտեմ, կա։ Վահան, որ տենդերն եղավ, կիմանա։ Դու ծիրան չունես։ Արդեն 21 ճանապարհ հաստատված է։ 25 թվի մենակ։ Բոլորը։ Հա։ Մի քանի հատ պակաս։ Իսկ գազատարը մենակ գլխավոր գազատարի Գլխավոր գազատարը համայնքների մեկի մասին չէ։ Չէ, մեկից Հարցեր։ Խնդրում հաստատենք։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի Տալվորի գյուղում գտնվող Ռիմա Հովսեփի Մկրյանի սեփականության իրավունքով պատկանող 04 091 04 14 071 տարածքային ծածկագիր թաղամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին։ Զեկուցող Մուխթար Մարտիրոսյան։ Ժողովրդության սեփականատերն է, ովքեր առաջին կառուցում էին 25 քառակուսի ծավալի, երկրորդ արդեն 1 հեկտար ծառայության տարածքը գրական հանված է, իսկ ոռոգման համար ուզում են ջրավազան կառուցել 1 հեկտար վրա, այսինքն տղամարդիկը փոխում են ջրային ընդամենը 1 հեկտար։ Հարցեր։ Խնդրում եմ հաստատենք։ Հարգելի ավագանիներ, մեր օրակարգային հարցերն ավարտվեց։ Դե, դե։